Արմեն Պրեսի Երևանյան բեսսելեր նախագծի տարվա ամենապահանջված թարգմանությունները Նյումեգինն են։ Հրատարակչությունը տարվա ամենապահանջված թարգմանությունների հրատարակիչ անվանակարգում մրցանակ ստացավ Նարինե Աբգարյանի գրքերի թարգմանությունների համար։ Նյումեգը շատ գնահատում է Արմեն Պրեսի այս նախաձեռնությունը և մենք հետևում ենք, քանի որ ցանկացած հրատարակչություն ինձ թվում է պետք է հետևի այս նախաձեռնությանը, քանի որ հենց իրեն շնորհիվ մենք իմանում ենք ու կարողանում ենք հասկանալ, թե ինչն է հետաքրքրում մեր ընթերցողներին, այնպես որ նաև ձեզ եմ շնորհավորում։ Տարվա ամենապահանջված թարգմանություններից է Մանյունյան, Նարինե Գիշլարյանի թարգմանությամբ։ Շատ շնորհակալ եմ, սիրում եմ ես գիրքը, գրքի հետ կապված ամեն ինչ և շատ ուրախ եմ, որ մի մասն եմ այս ամեն ինչի, ձեզ էլ շնորհակալ եմ, լավ բան եք անում, ես էլ եմ սիրում, անհամբեր սպասում եմ Երևանյան բեսսելերին։ Բեսսելեր նախագիծն արդեն մեկ տասնամյակ ներկայացնում է ամենապահանջված գրքերը։ Մրցույթի գլխավոր նպատակը գրքի նկատմամբ հետաքրության ամրապնդումն է, գրքի հանրահռչակումը։ Լենա Գևորգյան, ժամը լրատվականի համար։